երկու ուղղությամբ եմ ուզում հաստարկները բերել։ Առաջինը այս տիպի փոփոխություններ կամ օրենքներ թարգմանության մասով կոնկրետ, պետք է գանք նպատակի, չէ, նպատակը ստանդարտների կիրառումն է Հայաստանի Հանրապետությունում, եւ այդ ստանդարտները կիրառվի այնտեղ, որ աշխարի բոլոր ներդրողները, հաշվապանները եւ հաճախորդները մեր կազմակերպությունների հասկանան այդ հաշվետվությունները, միասնակ ստանդարտի իմաստը դա է, որ աշխարհում ուր էլ ուղարկես այդ հաշվետվությունը, սավոք սրտի ստանդարտի լեզուն էլ անգլերեն է օրիգինալ, որ այդ մարդիկ կարդան հասկանան այդ բիզնեսը ինչի մասին է։ Հիմա այդ տեսակետից և ընդհանուր առմամբ ստանդարտացման այդ ամբողջ ինստիտուտի մասով բավականին երկար ժամանակ, ասենք միջազգային փորձ նաև ուսումնասիրելով, հետևյալն է, այստեղ պետությունը թարգմանություն, եթե տեղայնացման մասին խոսքը չի, կապրիզների մասին խոսքը չի, առանձնահատկությունների մասին խոսքը չի, պետք է այդ գործառույթը սահմանի որպես պոզիտիվ պարտավորություն։ Այսինքն մենք ինչ ենք ուզում անենք, քանի որ ունենք փոքր բիզնեսներ, ունենք տարբեր սուբյեկտներ, որոնք այդ ծախսերը չեն կարող անել, անգլերեն իմացող աշխատողներ ունենան, հաշվապաներ ունենան եւ այլն, իրենց համար թարգմանում ենք, որ իրենք կարողանան համապատասխանել միջազգային ստանդարտներին։ Ինչ ենք այդ ծախսանում, առավել եւս որ առանձնահատկություն, շատ ավելի մեծ ծախս ու պրոֆեսիոնալիզմ է պետք, որ ֆինանսական համակարգի ստանդարտները, այնտեղ առանձնահատկություններ կա ու նյուանսներ կա, որ նույնիսկ աուդիտորական ընկերությունները շատ դեպքերում միջև վեր չեն կարող բացատրեն, թե ոնց է, միապ էլ հայերենն ենք մցնում մեջը, անընդհատ էլ փոխվում է ամեն տարի այդ ստանդարտացման մարմինը զարգացնում է դա, այդ ու հետ անգնելու անջերպետա լինելու։ Դրա համար ծախսը բանկերը անում են ֆինանսական կազմակերպությունների ի վիճակեն ուղղակիորեն բանալ։ Երկրորդը, օրենսդրական մենք պահանջ ունենք արդյունք նաև կենտրոնական բանկի, որ իրաց աուդիտորները լինում են աշխարի լավագույն տասնյակից։ Եվ դա նորմա, ոչ միայն պահանջը, այլ այսօր ֆինանսական համակարգում դա ընդունվել է որպես գործարար սովորույթ ու դրանից ընկոն ոչ ոք չի մտածում։ Եվ այս տեսակետից այդ ստանդարտների մեկնաբանությունը միշտ տալիս են աուդիտորները, արտաքին աուդիտորներն են տալիս։ Եվ եթե դու միջազգային ստանդարտ ուղղակի կիրառում ես եւ միջազգային աուդիտոր կալիբրի աուդիտորներ ուղղակիորեն դա բան անում, քո հաշվետվությունը ընկալել են ներդրողների համար։ Եթե մեր նպատակը երկարաժամկետ երկիրը բացել, ներդրումներ բերել, վերազգային ընկերություններին ընդլայնել գործնեությունը, իսկ ֆինանսական համակարգում էական վերազգային ընկերություններ ունենք, որոնք խոշոր խաղացողներ են, մնացածներ ձգտում են դրսում գնալ տեղաբաշխումներ անել եւ այդ ինվեստորների շրջանակը շատ լայն է միջազգային։ Այդտեղ մենք կարող ենք խեղումներ առաջացնել, ու զուտ բովանդակային նպատակից ելնելով։ Ես կարծում եմ, նույնիսկ ես կարծում եմ ամբողջ օրենքի համար պոզիտիվ կարելի է այդ պարտավորությունը պոզիտիվ պարտավորություն սահմանել, ասել, ովքեր որ կարողանում են ուղղակի կիրառեն, ովքեր որ ի վիճակի չեն կամ այլ պատճառներ ունեն, պետությունը վերցրել է այդ բեռը իր վրա, թարգմանություններ է իրականացնում, որ դու կարողանաք հայերենով դա կիրառել։ Դա շատ ավելի կոնցեպտուալ ճիշտ մոտեցում է, քան թե ստեղծենք սեգմենտներ, որտեղ չունենք կարողություններ, ֆինանսներ եւ այլն, անընդհատ ճեղքը առաջանալու եւ այդ ճեղքը դարձնելու այնպես, որ մեկը բանկերը, ասենք այդ ինստիտուտը սկսելու է զուգահեռ պրոցեսներ իր դրսի ինվեստորների կամ հիմնական շահառուների համար այլ տիպի հաշվետվությունները կառուցելու, իր ասենք հարկայինի կամ ասենք ներքին աուդիտորիայի կամ այս օրենքի պահանջներից ելնելով ինչ որ բաներ անելու, որոնք կարող է իրականությունից շեղված լինեն զուտ բովանդակային իմաստով։ Հաշվապաների մասով ըստ էության, այստեղ ուրեմն բանը, մենք միասնական մոտեցմանը դեմ չենք, համաձայն ենք։ Վերջիվերջո մենք կարծում ենք կարող են գնալ, բայց այն ձևակերպում առաջարկը, որ դուք հնչեցրել եք, չի վերածվում զուգահեռ գործընթացը։ Այսինքն ավելի լավ է զուգահեռ գործընթաց չլինի, որտեղ դա ավելի է բարդացնում։ Ինքը ինչ ասում, ասում է կենտրոնական բանկը թող իր առանձնահատկությունից ելնելով պահանջներ սահմանի, որը զուգահեռ գործընթաց է անում։ Այսինքն մի հատ այնանով պետք է անեն, մի հատ էլ այս ստանդարտներով պետք է տարբեր սուբյեկտներ, տարբեր տիպի այդ քննական կամ սերտիֆիկացման գործընթաց կարող է լինի։ Դրա համար մենք առաջարկում ենք մինչև այս ինստիտուտը ձևավորվի, ինչ որ անցումային պիրիոդ լինի, որ վստահ լինենք, որ կա կարողություններ այդ սերտիֆիկատ։ Մենք ինքներս շահագրգռված ենք պարբերաբար նաև այդ պրոցեսը հաշվապաների որակավորման։ Միշտ փորձում ենք համասարաններ առանձնացնել միություն եւ այլն, ինքներս այդ նախաձեռնությունը արել ենք։ Վերջում մի ինչ որ պրոբլեմների պատճառով նորից հետա գալիս։
Հիմա այդ պրոբլեմները չքննարկեմ, էլի մի քիչ ասենք երևի ֆորմատը կամ տեղը չի, որ դրանք բանանեմ։ Եվ մենք ուզում ենք հավաստիանանք, որ այդ սերտիֆիկացման գործընթացը անաչառ է, թափանցիկ է, ամբողջությամբ ապահովում է այդ հաշվապաների, այսպես ասած, անկաշառությունը, վերջի վերջո իրենք հասկանում են իրենց դերը, ֆունկցիան եւ գիտեն ինչ պատասխանություն են կրում։ Ինստիտուտը կկայանա, այդ փոխանցումը անցումը կլինի։ Այստեղ մենք բովանդակային սկզբունքային տարաձայնություն չունենք, ուղղակի ժամանակ ագրական հարց ենք դնում, կներեք, որ այդպես եմ արտահայտվում, որ ասում սա ավելի լավ է աշխատում, քան այն մյուսը կաշխատի կասկածտակ, սխալ բան եմ անում էթիկայի տեսակետից, բայց պետքա բաց քննարկենք, որպեսզի սխալ որոշում չկայացնենք, ուղղակի դա այդ շարժարից ելնելով եմ այդ հարցը բարձրացնում։